ներկայացվելու է Հայաստանի կողմից մանրամասն առավել խորքային եւ մանրամասն վերլուծությունը իրավական, իր դիրքորոշումների եւ պնդումների եւ պահանջների զուգորդված ապացուցական մեծ բազա, որի աշխատանքները արդեն սկսվել են եւ այս ուղությամբ ավելի հստակություն մենք ունենանք երևի 1 ամսից, հունվարի կեսերին կարծում եմ, երբ որ անհրաժեշտ ցուցումները կունենանք դատարանից, հարթարեցյալ միջազգային դատարանից, դա արդեն պարզ կլինի եւ հետագայում նաեւ սպասում են կրկին լսումներ այս գործով, կրկին քննարկումներ, կարծում եմ շատ դեռ է սկսում ամեն ինչ, այսինքն դա տարիների ընթացքում էս ամենը շարունակվել է, մի նաեւ հանգամանք էլ ասեմ, որ դա էլ ֆիքսենք, ամեն դեպքում որոշումների ազդեցության մասին է ուզում ասել, ընդհանրապես որոշումների ինչ ազդեցություն ունեն, մենք մտածում ենք, որ նմանատիպ որոշումները հասում ենք, Ադրբեջան անընդհատ խախտում է, մեկը ոչ մի բան չի անում, այլ կարելի է ոչ մի բան չանել առասարակ, բայց կարծում եմ դա սխալ մոտեցում եմ, որովհետև վերջին լսումները ցույց տվեցին լրիվ հակառակը, որովհետև երբ որ Հայաստան ներկայացրել էր հրատապ միջոց կիրառելու մասին պահանջը սեպտեմբերի 16-ին և դրանից հետո և մինչև հոկտեմբերի լսումներ ընկած ժամանակահատվածում ու լսումներից ամիջապես առաջ, երևի օրեր առաջ, մեկ օր, երկու օր առաջ, Ադրբեջանի վարկագծային փոփոխությունները մենք նկատեցինք առնվազն, որովհետև նույն ռազմավարի պուրակի հետ կապված հատվածը, ռազմավարի պուրակից մանիկենները և սաղավարտները հանելու քայլը ակնհայտ դատանի պրոցեսի պատասխանն էր, շատ ակնհայտ։ Եվ դա իրենք էլ նաև իրենց ներկայացուցիչն էլ լսումների ընթացքում հրապարակավ հայտարարեց և նաև իմիջիայլոց այս մասին շատ կարևոր է նաև արձանագրում անել, որ դատարանը, երբ որ անդրադարձավ հենց այս հատվածին, եզրափակիչ մասում, երբ որ խոսում էր կիրառվող միջոցների մասին Ադրբեջանի նկատմամբ, հենց նշեց սա, հենց ռազմավարի պուրակին անդրադարձ կատարեց, նշելով, որ անգլերեն ասած mindful, այսինքն ընդգծում է Ադրբեջանի ներկայացուցիչի կողմից արած այն հայտարարությունը, որ առայն որ ռազմավարի պուրակից մշտական հիմունքներով հեռացվել են մանիկենները և սաղավարտները և դրանք չեն վերադարձվել ցուցադրության և նշեց նաև այն նամակագրությունը, որը ներկայացվել է դատանի որպես ապացույց, այս և դրանից հետո դատանը խոսեց պարտավորության մասին կողմերի որևէ կերպ չսրելու վեճ առասարակ, այսինքն ստեղ չնայած որ միջոց չկիրառեց, բայց դատան հստակ արձանագրեց, որ ստեղ խնդիր կա շատ լուրջ։ Եվ նաև դա եմ ուզում ասել, որ դատանի պրոցեսը, իրավական պրոցեսը նաև մինչև որոշման կայացումը արդեն ազդեցություն ունեցավ։ Եվ կարծում եմ միայն այս ազդեցությունը չի որ ունեցել, այլ ազդեցություն են ունեցել և էլի կունենա դեռ։ Եվ իմ ասած այն է, որ այս պրոցեսները շատ-շատ կարևոր են հիմա դառնում և դրա համար կարծում եմ մենք բոլորս պետք է սրան լուրջ վերաբերվենք, թե հանրությունը պետք է լուրջ վերաբերվի և թե բոլոր պետական ինստիտուտները պետք է լուրջ վերաբերվեն այս ամբողջ գործընթացին, այլապես ճիշտ չի լինի ու դրա համար կարծում եմ մենք շատ կարևոր դեր ճանապարհ ենք անցնելու։